Y ese sí sirve un bananje. Okay. I don't know, Shigashkan. I am Messi. I don't know, Kizzy. Միատ նայեց, ինքան շտապում է։ Իչ պասեցի էր, Էլա, էսի մի ռուպե, սպասի, հերթով, ջանա։ Հերթով։ Միատ էլ են, իրավ։ Պահի էլ են։ Այս սենց, ահա, հիմա տերը ընգար, այս մի քանի գիվտը նայի, դնենք ներքև, որը բացնա, այդի դնենք սեղանին, թե չէ այսի առագ առագ անում, բան չենք ջոգում, Happy birthday, beautiful Ella. Wishing you health, happiness, and joy. Always love Victoria and someone. Wow. Ապրիս հետ ադնում հիմա էլ առագ առագ դի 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 առագ Ելեն ջան, արի կանգնի նկա։ Օքեյ, սիան, վիդեո է սանում։ Կանգնի։